Այսօր աշնան վերջին օրը հայ առաքելական եկեղեցին նշեց մեր եկեղեցու հիմնադիրներ Սուրբ Թադեոս և Սուրբ Բարդուղիմեոս առաքյալների տոնը։ Երեք երեկոյան ժամերգության ընթացքում Հայոց Հայրապետի օրհնության Մայրաթորի գանձատնից մայրավանք բերվեցին առաքյալների մասունքները, կատարվեց նախատոնակ։ Հոգևորականներն ու հավատացյալներն իրենց աղոթքն ու խոնարհումը բերեցին սրբազան մասունքներին։ Երկու օր շարունակ մայր տաճարը լի էր հավատացյալներով ու հյուրերով։ Վասիլի Ուլինովսկին արդեն երկրորդ անգամ է մեր երկիր այցելում։ Լինում նաև Հայոց հոգևոր կենտրոնում ու մասնակցում պատարագի։ Կիևի Տորոս Շևչենկոյի անվան պետական ինստիտուտի պրոֆեսորը եկեղեցիների պատմությամբ է հետաքրքրված։ Երբ Էջմիածին եմ այցելում, ամեն անգամ զգում եմ տիրոջ օրհնությունը ինձ վրա։ Երբ մտնում ես տաճար ու սկսվում է պատարագը, դու ամբողջովին միաձուլվում ես արարողությանը։ Ես անձամբ շատ տպավորվող մարդ եմ, սկսում եմ լաց լինել, հոգիս մաքրվում է, ես մեծ բավականություն եմ ստանում, հատկապես երգչախմբի կատարումներից։ Դպրաց 10-ն այսօր սարկավագներն էին կազմել, հայր Վարդանի գլխավորությամբ։ Երգչախմբում ընդգրկված էր նաև տասնամյա Հովանեսը։ Ապագա հոգևորականը Գայան է վանքում է ծառայում, շապիկ է հագնում։ Ուզում եմ ես քահանա դառնամ եւ Սուրբ Թադեոս եւ Բաղդրումիոս առաքյալների նման քրիստոնեությունը մարդկանց սովորեցնեմ։ Հիսուս Քրիստոս համբարձումից առաջ իր աշակերտներին պատվիրեց քարոզել ավետարանը բոլոր ազգերին ու մկրտել նրանց հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Տիրավանդ այս պատգամին հնազանդ առաքյալները սփռվեցին աշխարհով մեկ։ Հայաստան եկան նրանցից երկուսը, Թադեոսն ու Բարդուղիմեոսը։ Նրանց խարոշչությամբ դրվեց հիմքը հայ առաքելական եկեղեցու։ Նրանք կարողացան դարձի բերել հեթանոս հայերին, մկրտեցին նրանց հրաշքներ ու բժշկություններ արեցին և մարտիրոսացան հանուն ճշմարիտ հավատքի։ Նրանց առաքելության շարունակությունը եղավ 301 թվականը։ Հայաստանն առաջինը ընդունեց քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Ռոմանայստոնը մեզ վերստին մեկ անգամ անդրադարձումի առիթ է հենց այն, որպեսի խորհրդացենք եւ ինչպես անենք, որպեսի մեր քրիստոնեական քարոշչությունը առավել զորանա եւ Աստուծո խոսքը հասնի յուրաքանչյուր հայորդու։ Սուրբ առաքյալների հիշատակությունը յուրաքանչյուր քրիստոնյայի համար առիթ է ամփոփելու իր անցած ճանապարհը, սիրով, հույսով ու համբերությամբ շտկելու բաց թողումներն ու նորոգելու իր ուխտն առաստված, ասում են հոգևոր հայրերը։ Վիկտորիա Կարապետյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։